Օրերս վարչապետ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյան կողմից մահացու վրա էր ենթարկված Սոնա Մնացականյանի ամուսինը Աշոտ Վարդանյանը։ Ֆեյսբուքյան իր էջում լուսանկարներ տեղադրել և կատարել հետևյալ գրառումը. Նա ուներ աշխարհի ամենագեղեցիկ ժպիտը. Ես մոլորակի ամենաբախտավոր մարդն էի 8 ամիս և 2 օր։ Նրա ժպիտը կարող էր միավորել ազգերին, իսկ նրա գրկախառնությունն ավելի ջերմ էր, քան արևը։ Երեկ նրան մեքենան վրա էր ենթարկեց ու սպանեց մեր շուտով լույս աշխարհ եկող դստեր հետ։ Եթե միայն ավելի շատ ժամանակ ունենայինք։ Մենք հանդիպեցինք 2021 թվականի օգոստոսի 24-ին։ Դա տարօրինակ իրադարձություն էր, 60 րոպե տևողությամբ ինչ-որ քննարկում։ Դրանից 59-ը ես անցկացրել եմ հետևի շարքում կանգնած աղջկան նայելով։ Մենք նորից հանդիպեցինք, ես պնդեցի։ Նրա ասաց յուրաքանչյուր նախադասությամբ ես ավելի ու ավելի էի սիրահարվում։ Նա հեռատես էր, կառուցում էր իր երազանքները դեպի ապագա։ Ուժեղ փոքրիկ աղջիկ, որը ֆանտաստիկ տեխնոլոգիական ընկերություն էր ստեղծում։ Նա կազմակերպում էր միջազգային համագործակցություն և երբեք վարկ չէր խնդրում։ Նա միշտ ժամանակ էր գտնում հետ պատերազմյան շրջանում դպրոցներ կառուցելու համար, իր քնի ու բարեկեցության հաշվին։ Նա այնքան բարձր նշաձող կդն էր, որ ոչ մի բան և ոչ ոք չէր համապատասխանի իր չափանիշներին։ Այդպես էր նրան տեսնում աշխարհը, բայց ինձ համար նա իմ փոքրիկն էր, իմ ճանաչած ամենանուրբ մարդը։ Ես 26 տարեկան էի, իսկ նա 28, մենք ապրում էինք ցավի ու միայնության մեջ, մինչև գտանք միմյանց։ Դա վերևներում կանխորոշված հանդիպում էր, առաջին աղջիկը, ում ես երբևէ համբուրել եմ։ Մենք ոչ մի կռիվ չենք ունեցել, տարբեր երկրների քաղաքացիներ, բոլորովին այլ կյանքի ճանապարհներով, սակայն այդքան իրար նման։ Դա բացարձակ ներդաշնակություն էր և իսկական երջանկություն։ Նա ամբողջովին փոխեց ինձ։ Սոնա, իմ Սոնա, գրել է Սոնայի ամուսինը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։